Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշինքի առաջին համաժողովի ժամանակ համախմբում կուսակցության նախագահ Վարդան Օսկանյանը հայտարարեց, որ ապրիլի 2-ին ընտրություն կատարելիս հասարակությունը պետք է առաջնորդվի Դաշինքների և կուսակցությունների ղեկավարների ազնվության, խնդիրները լուծելու նրանց կարողության չափանիշներով և առաջարկված արդիական ծրագրերով։ Օսկանյանի խոսքով օրո Դաշինքի անդամներն օժտված են այդ հատկանիշներով և իրենց փորձով ու գիտելիքներով կարող են լուծել առկա խնդիրները։ Որ մեր ժողովրդի համար երեք ամենակարևորագույն հարցերում, երկրում արդարության և իրավահավասարության վերականգնման, Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման, տնտեսության զարգացման հարցերում, Սեյրան Օհանյանը հանդես եկավ ծրագրային ելույթով, մանրամասն խոսելով Արցախի հիմնահարցի, բանակի, տնտեսության, կոռուպցիայի, քաղաքացիական հասարակության և արտագաղթի իր տեսլականի մասին հայտարարեց. Պետք է գործել հստակ, գրագետ և վճռական։ Պետք է բոլորս միասին շնացնենք մեր հայրենիքը։ Ես ասում եմ, հերիք է ապրենք ապագայի երազանքներով, եկեք հիմա միասնական ջանքերով գերտենք մեր ուզած Հայաստանը։ Ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը համաժողովին ներկա չէր արտասահմանից իր գործընկերներին ողջունեց ու հաղթանակ մաղթեց տեսաուղերձով։ Արմեն Մարտիրոսյանն էլ հայտարարեց, որ Դաշինքի համաձայնագիրը բաց է Հայաստանի և Արցախի ապագայով մտահոգ քաղաքացիների համար։ Նրա խոսքով Դաշինքի համաձայնագրին միացել են մի շարք հասարակական կազմակերպություններ և կուսակցություններ։ Լիանա Ներսիսյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։